դարի է ավելի անցյալ ունի մեր ուրած ջաշը։ Ասիկա արդեն բավական կարևոր է մեզի համար արժեքավոր եղածը ասել, մենք մեր ցերքենեգազին չափ կուզենք ասիկա բահել։ Մեր դունը ջաշի պատրաստությունը միշտ գա։ Անշուշտ է ամեն դուն գա ջաշի պատրաստություն, բայց մեր դունը քիչ մը ավելի շատ, թե այր մարդիկ, թե գիներ, ամենքը միասին ջաշի պատրաստության մեջ թերմը ունին։ Հայկական խոհանոցին մեջ համեմունքը բավական շատ կօգտագործվի։ Օրինակ դարչինը։ Դարչինը գիտենք որպես արյան շաքարը կանոնավորողը եւ մեր շաքարի բաղանջը կհագեցնե։ Մեզ մեն խանութ մնե, որ ջաշ կծախե քուրտուլիշի մեջ, ընդհանրապես բոսո խոհանոցեն ջաշեր եւ մուսալերան խոհանոցեն ջաշեր կպատրաստենք ոս մեր խանութի մեջ։ Ինչու մեզ մե անունը ընդրեցինք, ուզեցինք բզդիկ խաղ մընել ուղղակի, որովհետեւ շատ նման է մեր ձախած ջաշերում ընդհանուր թրիկերեն անունին, որ կգոչվի մեզ է եւ անշուշտ նաեւ ըսել է մեզ մե հայրեն, այսինքն մեր ցերքեն, մեր մշակույթեն, մեր խոհանոցեն, այսինքն մեզ բոլոր ասոնք դունթելու համար, ճշտելու համար կոչեցինք մեզ մե։ Մենք նախ սկսեցանք արտադրելու եւ ձախելու մեր դան խոհանոցին մեջ են։ Ես եւ իմ կորձընկերս Բուրակը երկուսը ունեինք զատ մեր կորձերը աշխատեինք ուրիշ դեղեր, բայց գմուտացեինք, խոսեինք վրան, որ ասիկա ցևոմ ու պետք է իրականացնենք, որովհետև ինչպես ասեմ, օրեօր գբաքսի գոր ասմշակույթը, օրեօր գմորցուվի գոր, ուրեմն պետք է ցևոմը արտադրենք եւ ասոնք կոնե չգիտողներուն, նոր սերունդին եւ կամ ոչ հայերուն, բաթմենք համին թողնային, պատմությունը թող իմանան, նային սորվին որ ինչու ասանք է, բոլոր ասոնք վրան գխոսեինք եւ ասանք սկսանք մեր դան խանութի մեջ սկսանք արտադրելու։ Հետո քիչ մը հաշիվերին, քիչ մը եւս մտածեցինք, քիչ մը բրբդեցինք ասեմ, հետո որոշում դվինք, որ այո, ճիշտ ժամանակ է ու բացինք աս խանութը։ Ինչու աս խոհանոցները ըրինք, որովհետեւ մեր մորս կողմում ուսադերցի է եւ հայրս բոլիս ծնած է, մեծ հայրս բոլիս ծնած է, անգե առաջ սեպաստացի եմ, բայց մեր ընտանիքին տուն մշակույթը թե բոսո խոհանոցին եւ թե մուսալերան խոհանոցին շուրջ արդեն ցավավորված է, իմ կիցած ջաշերը, իմ կիցած մշակույթը, իմ կիցած խոհանոցը ասեր եւ բավական անցյալ ունեցող խոհանոցներ են ասոնք, ուրեմն գարժե վրան աշխատել եւ այսօրվա մյուս սերունդներուն, հարաճիգա սերունդներուն փաներմը ցկել։ Մեր ընտանիքին խոհանոցի հանդեպ ունեցած սերը շատ մեծ էր։ Քանի որ հայրիկիս հայրիկը Ղազարոս Թովմասյան արդեն Գաբելայի մդերն էր, Եդիկուլե քալեի սուրերուն մեջ բարդեզ հիմա որ հազարի պանչարեղենի բարդեզներ գա at Եդիկուլեի պերթերուն դագը, հոն գազինոմը ուներ Ղազարոս Թովմասյանը։ Հիմա ես երբ գազինո գաբելա գսեմ, դուք մի հիշեք այսօրվան գազինոները, գաբելաները։ Այսպես փացոտիա բարդեզմը, անմիջապես քովը պանչարեղենի բարդեզներ, այդ եղանագին ինչ որ գհասնի, հոն գբադրաստվի, գմշակվի, բզդիկ կոց տեղմը, շատ բզդիկ տեղմը, հոն մեծ մայրիկիս, այսինքն բզդիկ հարմարծված մեկ խոհանոցը ըսենք, անանք շատ ծանր ջաշերու դեսագներ ալ չի գա,
Պացոտյա բարդեզը գիներ զավակներով իրիկվանտեմ գուքան գնստին եղանագին երբ գազարգա բարդեզներեն գազարգարնվի գուտվի գլվացվի գազոզ այդ այնադեն ավելի շատ խմված բանը գազոզ ուրիշ բան չի գար այսինքն գաբելային իմաստը այն է այսօր շատ փոխված է ընդանյոք կերտծվի երկար ժամանակներ հոն գնստվի աղվոր ամեն բան գուտվի գխմվի եւ դունգը վերադառնան բայց իսկական գաբելան այդպես չէ, ավելի շատ ոտքի վրա հանդիպումի վայր մնե, բզդիկ ճաշմը, այսպես գշտանալու չափ չէ, բզդիկ օղիին կովը, բզդիկ պամը գուդե և գերտա իր դունը, իր զավակներուն հետ, իր դիգինին հետ ճաշը գուդե կիշերը գանցնե։ Քաղաքի կյանքի մեջ ամեն դասակ հողանոցին գրնան կանտվիլ։ Դեսեգանին շատ ըլլալը ըսպարնում և թյուրինին հասնելու պապակը ավելի գշատցն է։ Այս պատճառով հատկապես արագ ու դեստեղն վաճառող հանութներու, սովորական ճաշարաններու առջև հերցար գրնանք տեսնել։ Ոմանք իրանց սանթուն ու դեստեղնները կպատրաստեն, իսկ մեծ մասնալ ջաշ կպատվիրան։ Այս է պատճառը, որ փանչերեղենները այլևս շատ չի նախնդրվիր։ Գարդացնենք երկու խոհանոցին ջաշերը, բայց ասոնց խոհակիրները ընդհանրապես արած ենք մորս դեդրագեն, մայրս դեդրագ մույնի, որ զանազան տարբեր մշակույթները, խոհանոցները ջաշեր կան իր մեջը և անշուշտ կա Բոլսո խոհանոցին ջաշերը, անշուշտ կա իր Մուսալերան խոհանոցին ջաշերը և աս խոհակիրները առնվադը զանազան անձերը, պարեգամները, ասկագանները, ընգերները, բոլորն նշված է արդեն անդեդրագի մեջ, բավական հետաքրքրական էր հաս բանը անցյալը, որովհետև ունի ջաշեր, որ դեդրագի մեջ 100 տարի ավելի անցյալ ունի, զոր օրինակ Մուսալերան կլուրը, թուրքներեն գոչվի իչլի կովտե, բավական հավնված համն է հաստեղ, մեր խոհանոցի մեջ, մեծ մայրս 1920-ի ծնունդ էր, իրեն սորվեցուցած է իր հայրը և մենք աստեղ գարդացնենք այն խոհակիրը, ուրեմն գրնանք ասել 100 տարի է ավելի անցյալ ունի մեր ուրած ջաշը։ Ասիկա արդեն բավական կարևոր է մեզի համար արժեքավոր եղածը ասել, Բոլսո խոհանոցին համար գրնամ ասել ցտայողը շատ ավելի օրական կյանքի մեջն է, շատ ավելի դարբեր փանչարեղեններ, շատ ավելի դարբեր խոդեր գրնագոր համեմներ, անշուշտ գրնագոր դեղ ունենալ աս խոհանոցի մեջ, բոլոր աշխարհի երկիրներեն համեմներ, բդուղներ, փանչարեղեններ գրծած են հոս կալ և աս խոհանոցի մեջ դեղ ունենալ։ Անշուշտ այն ժողովուրդները, որոնք ապրած են հոս, քաղտած են հոս և կամ դժվարավ քաղտված են հոս, իրենց կով փերած են իրենց ուտելիքները, իրենց խոհանոցի ավանդությունները, այսպեսով հարստացած է Բոլսո խոհանոցը, իսկ Անտիոքի Մուսալերան խոհանոցը անշուշտ ունի ըսածպես իր ժողովուրդները, բայց ավելի կոց դևրի մեջ հարստացած է։ Արաբական խոհանոցը շատ իշխած է մշակույթին վրա, անշուշտ գա Հռոմի անցյալը, անշուշտ գա հայություն, քանի Կիլիկիայի հողամասներ, բոլոր ասոնք դարձյալ հարստացած է այդ խոհանոցը, այդ մշակույթը։ Բادرաստի ուտեստեղնը մարմնին ածխաջրածինի և ջարդ ստանալու գլխավոր պատճառն է։ Ասալ, քերության, սրդի և երագային գանուղճապահասության, շաքարախտի նման հիվանդություններուն, նույնիսկ քացկեղին, վատ սեռական հասունության պատճառն է։ Նաև բادرաստի ուտեստի բարունակած աղը ջնշման անհանգստության և չորորեցկի պատճառն է։ Բادرաստի ուտեստի բարունակած շաքարը այս տեսակ ուտեստներուն հանդեպ գաղվածություն մը գբեր է, ասալ շատ ուտելու պատճառ գլա։ Երբ այսպես ջաշասեղանի մը շուրջ
գնստեինք, գխոսեինք, անշուշտ մեր մեծերը գխոսեր, մենք բզդիկներս ունգընտիրներ էինք, գլսեինք անոնց մեր ընտանիքին, գաբերը, ուրդեղ են եկած ենք, ինչպես կյանքը ունեցած ենք, մոդավոր անցյալի, քիչ մնալ հերավոր անցյալի պատմությունները կպատմի։ Խոհանոցը երբեք ուրիշին չէր ցկեր։ Անոր համարալ մենք միշտ մորս տունը կհավաքվեինք եւ ընկերներով, հոս մնացած քիչ թիվով ասկագաններով, բարեկամներով, քանի որ ամենեն մեծն էր մայրիկս մեր ընտանիքին, մորս տունը կհավաքվեինք դոնական օրերուն եւ ավելի ճիշտը արիթը կստեղծեինք, որ արդեն կովկովի կանգսելով։ Երբ այսպես կովկովի գուքայինք, նորեն մեր նոր սերունդնալ իր ցերկեն եկածին չափ մայրիկիս օգնելով, իր նոր սորված ճաշի դեսակներեն օրինակներ տնելով սեղանին վրա, նորեն մենք ապրեցանք, ապրեցուցինք, խոսեցանք, պատմեցինք մեր զավակներունալ այս ավանդությունը փոխանցելու համար մեր ապրելակերպը երբեք չփոխեցինք։ Բայց այսօր քով խանութը քիչ ավելի ցավավորվեցավ մեր տարբեր մտածումներով, տարբեր ընկերություններով։ Զոր օրինակ, ասենք Հուշամադյանին այդ գապ հաստատեցինք եւ հայտարարեցինք եւ ասենք որ մենք կուզենք ծեր նկարները ցուցահանել մեր խանութի մեջ, որովհետեւ շատ հետաքրքրական նկարներ կա, թե մուսալերան ժողովրդին նկարները կար, թե բոլսո մշակույթին նկարները կար, սեղաններ կար, ընտանիքներ կար, աս ընտանիքներուն նկարները ատենադեն մեր թիմացը գելար Բուենոս Այրեսը սեղանի մշուրջ, որ գրնային կսել, որ աս սեղանը փուն նույնը գրնարուլալ բոլսո մեջ, գրնարուլալ ինչ գիտեմ Անտիոքի մեջ, գրնարուլալ Վանի մեջ, բայց այն սեղանը Բուենոս Այրեսի մեջն էր, երբ մեր հաճախորդները աստեղ գսպասեն, որ մենք պատրաստենք իրենց բայսակները, գնային աս փոքր բզդիկ ցուցանտեսին եւ սեղանեն ջամփայլելով մենք գբատմենք իրենց դարբեր պատմությունը միայն այսինքն չեն սովիր աստեղ ինչ է տոպիկը ինչ է դոլման որ ինչպես գզատվի մյուս տեսակի դոլմաներեն ասիգա անշուշտ մենք ուղղակի գրնանք որ բացադրել եւ կամ համդեսել դալ իրենց բայց միևնույնադեն գրնան որ տեսնալ ինչ է աս հողերուն որ եղած ժողովրդին պատմությունը ինչ է աս սեղանին անցյալը ինչու ասանքեր աս սեղանը հոսեր բայց ինչու այսօր Բուենոս Այրեսն աս սեղանը այս փոխանցումին համարալ ես հուշադեդրմը սկսա քրելու երբ հիմա դուք ծեր կգարնեք թրքերեն անունով Սոֆրանուս շենաուսուն հայերեն անունով մեր շեն սեղանեն քիրքը իրականության մեջ զավակներուս եւ մատներուս թիվին չափ դասը հադալ զարմիկներուս մեր ընտանեկան պատմությունը եւ քիչ մնալ հին ճաշերը որ երիտասարդները հիմա եթե ասես չեն ուզեր համդեսել նույնիսկ կարգմը ճաշի տեսակները իրենց ագանչին խորտ կթվի նույնիսկ անունը չեն կուդեր գուսեն բայց եթե մեծնան հարաճիգային իրենց քիմքի ճաշակը զարկանա գրնան համդեսել եւ նույնիսկ սիրել նորեն այսպես խոսակցության ընթացքին մայրիկիս
ըսին որ ինչպես պատրաստեցիր մարի մամա բաթմե ասիգա մայրս մեծ ախորժագով կբաթմեր շադալ գսիրեր բաթմելը եւ դեղմը բզդիկ փամը շատ բզդիկ շվարեցա ես իշեցուցի իրեն Հետո զրույցը լմնցավ, ջաշի սեղանը հավաքեցինք, հետո մեր սեղանյագիցներն էր միևնույն ժամանակ Արաս հրադարակչադան սյուներեն եղող մեր եղբայրը Արդաշես Մարգոսյանը ինձ ήλսավ, որ ասոն քրե, ինչ պիտի քրեմ ըսի, ճանեմ աս սեղանին վրա խոսվածները քրե, նայե մայրիկըտ 70 տարեկան է, սկսավ մորնալու։ Հիմա թուն գրնաս անոր հիշեցնել եւ քու չհիշացները, չկիծածները դալ մայրիկըտ քեզի կհիշեցնե, այսպեսով եթե քրի առնես չմորցրիր։ Ինչպես պիտի քրեմ Արդաշսի, այնտեղ են թուղթ մարավ քրատարանեն, բզդիկ նոթի թուղթը եւ 3-4 նախատասություն քրեց, որ այս հետո հիրկը լալով հրադարակվեցավ, առաջին բատմվածքին, առաջին բարբերությունը Արդաշես Մարգոսյանինն է, իմս չէ։ Անիգա ցերկս տվավ, ասոր վրա շարունակեցավ։ Օրը-օր գշատնա գոր փորձողներուն թիվը, որովհետև իրավեն հետաքրքրական բան է խոհանոցի մեջ ադեն անցունել, այլևս ահանք է, հինեն կարելի անանք փամուչեր, հինեն միայն կորց ուներ, որ պետք է իրականացնել դունի մեջը, որպեսզի փորը գշտանա ընտանիքին, բայց այլևս ավելի լավ ժամ անցնելու միջոց մը եղավ խոհանոցը ադեն անցնելը, այս պատճառով օրը-օրս ասես գավեննա գոր փորձողներուն եւ կամ դունը պատրաստել ուզողներուն թիվը բայց այլևս ասկաղակի մեջ մարդիկ աշխատին նվազագույն 9 ժամ, 8 ժամ, ընդհանրապես 10-12 ժամ եւ քորզի գերտան արդեն 1-2 ժամվան ջամփաներով շատ գարելությունը չմնար գոր այլևս դնդեսական մուտունը մեկ կողմ գսկան, բայց ժամանակի բահանջքը շատ ավելի արդյունաբեր գանցունեն գոր այս արդեն բաքսվելուն խոհանոցների մեջ չեպերուն բուն պատճառը ով որ ժամանակ ունենա որ ասոնք պատրաստելու եւ կամ փորձելու այո գրնագոր էպիլ դուներուն մեջ բայց ամենակարևոր բանը այստեղ ժամանակ հայտարարելն է ով որ գարելություն ունի գնագոր բայց այնշուշտ որ շատ ավելի մեծ քանակությամբ պատրաստ կանեն գոր Ընդհանրապես աշխատող մարդը միշտ թյուրին ջաշադեսակը գնաղնդրե, չի ուզար երգար պարակ ջաշ պատրաստել։ Այս պատճառով ալ գնաղնդրե պատրաստի ուդեսներ։ Սակայն առողջարար ուդեստը նաղնդրել եւ պատրաստելը հավատացեք որ դժվար չէ։ Ուղղակի մեր հայացքը պետք է փոխենք։ Քիշերները միայն կես ժամը մեր առողջության համար ջաշեպերը գրնանք ծախսել եւ այդ առողջարար ջաշը քանի մոր գրնանք ուդել։ Գան մարդիկ որ կարևորություն գուդան դունի ջաշուդելու, օրինակ ես։ Յանք կա խոհանոցին մեջ, նույնը չէ երբեք։ Ինձի համար խոհանոցը մեջը շատ մը քեղարվեստները բարունագող ակադեմիա մնե։ Հոն երաժշտություն գա, նգարչություն գա, քույներ կան, թվափանություն կա, երաժշտություն, սկանչելի երաժշտություն մը գա, ագանչը այնպես մը սուր բիդի ըլլա, որ դագը պրնած, այրած ջաշին շղշղուգը դարպեր է, չուրով եպած ջաշին շղշղուգը դարպեր է, և բատմվածքները, եթե քու եպած ջաշըտ բատմություն մը ունի, և անիգա մեգումը գբատմես, at ջաշին համը կփազմաբատկվի։ Մեր մարմինը մեր գերած ուդեստեղեններեն գսնանի։ Մեր մարմնին կանոնավոր աշխատելուն համար
անհրաժեշտ է առողջարար սնունդներ ուտել։ Որքան շաքար բարունագող ուտեստներ ուտենք, այդքան մեր առողջության վնաս հասցուցած պիտի ըլլանք։ Մեր մարմինը բոլոր կորձարանները, անգամ մազերը, եղունգները, մեր գերած ուտեստներն գաստվի։ Որքան որալ չանդրադառնանք, մեր մարմինը ամեն օր կաշխատի, անգամ քնացած ժամանակին։ Այս պատճառով մեր մարմինին լավ պետք է վարվենք, ինչպես որալ գուզենք, այդ ուղղությամբ պետք է ընտրենք մեր ուտելիքները։ Մսային ճաշատեսակներու փանջերեղեններու օգտագործումը լիֆի եւ պրոտեինը հավասարակշռության համար բացարձակ առողջարար է։ Ցիտոյիղը բավական օգտագործ է հայերը եւ կսիրենք նաեւ կարբոնհիդրատը։ Եթե հավասարակշիռ նղմդրենք, առողջարար խոհանոց մոնինք։ Ով որ այսօր հոս չէ, ով որ ստիպված է արտասահման փոխադրվել թե այսօր, թե 10 տարի առաջ, թե 100 տարի առաջ, բայց ցևոմը գաբունի ցևոմը կոնե գիտե, կոնե իմացած է ինչ է բոսոխանոցը, ինչ է իրանց դարբերությունները, որովհետև գիտեմ պատմությունները իմացած եմ, որ Լոս Անջելեսի օրինակի համար հայ բնակչությունը գարոդը ունի ոսպորի ցուգի, որ Լոս Անջելեսի մեջ անշուշտ ոսպորեն գելա 10 հատ ցուկ, Լոս Անջելեսը գրնա կտալ 1010 հատ ցուկ, բայց անիգա դարբեր պատմություն ունի, դարբեր հեքիաթ ունի, դարբեր անցյալ ունի քանի իր մեջ, ասոր բահանջ կա, ասոր գարոդը ունի, ուրեմն ով որ ունի աս գարոդը, ով որ ունի աս հարցման նշանը, գուզենք անշուշտ երբ որ կա բոլիս, երբ որ կա իր մայրենի համդես է, ինչու չէ։ Ես շատ կսիրեմ թե ջաշ պատրաստել, թե համդեսել եւ թե ուրիշին հրամցնել։ Խոհանոցն ալ դժվար չէ, շատ հարուստ է։ Նույնպես հայերենին պես, մեր այփուփենին պես շատ հարուստ է։ Մեր փարթփարերը, մեր ածանցփարերը որքան հարուստ է։ Մեր խոհանոցն ալ փարարանի պես է, այսինքն շատ հարուստ է։ Մեր հայերեն փարարանին պես է, շատ հարուստ է։ Ադեն գրնանք դրամատրել։ Նույնիսկ եթե ուզեք ինձի գանչեցեք, միասին ընենք, այսպես աշխատանոցներ ընենք, թե կովկովի կանք, հայերեն խոսինք, այն օր ջաշմը ընենք, որքան պիտի զվարջանանք։ Այդ հոդը դունիմ մեջ ելագին հոդը, անուշեղեն մը գբադրաստեք, չրեք մը գբադրաստեք, այդ ցուտին գամ մահլեբին հոդը իսկապես ցեզի գթարմանե, ծեր մտքի հոգնությունը գոչնչացնե։ Եթե գդժվարանաք, ինձի գանչեցեք։ Մեմնալ իմ պատրաստածներս դուք համդեսեք եւ շատ հավնիկ, ամբողջ աշխարհ ինձի նվիրածի պես ինձի ուրախացնեք։ Անգե անտիմ բամը չեմ ուզել արդեն։ Ու դելիքացուն իմ բարդիրոջ։